Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնեմ, որ ատեստավորման պրոցեսը արդեն իսկ հունիս ամսվա սկզբից մեկնարկել է զինված ուժերում, մենք արդեն ունենք կամավոր ատեստավորման մասնակցած շուրջ 1000 զինծառայող, առաջին հայտ ներկայացրած 4000 զինծառայողներից 1000-ը արդեն իսկ հանձնել են համապատասխան քննությունները, ունենք եւ ատեստավորվածներ, եւ իհարկե մարդիկ, ովքեր չեն կարողացել հաղթահարել, հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, խոսքը վերաբերում է պատրաստվածության մակարդակին։ Ակնհայտ է, որ այն ստորաբաժանումները, որոնք 100 պատշաճին պատրաստվել են, այն զինծառայողները, որոնք պատրաստվել են, կարողանում են հաղթահարել ատեստացիայի շեմը, ավելին արձանագրում են նաև շատ լավ արդյունքներ։ Եվ ըստ այդմ արդեն իսկ նաև իմ վերջին օրերի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում լինելու արդյունքում ու զրույցի արդյունքում կարող եմ արձանագրել, որ կա անկալումը առայն, որ պատրաստվածության մակարդակը պետք է ամենօրյա ռեժիմով բարձրացնել եւ ստանալ ատեստավորման նոր հնարավորություններ նաև նրանց պարագայում, ովքեր նույնիսկ թերացել են։ Բայց գործընթացը բավականին առողջ է, ունենք դժվարություններ, արձանագրվում են թերություններ, որոնց մասին գիտեինք, բայց արդեն փաստացի դա արձանագրվում է, եւ սրա մասով, ինչպես ձեր կողմից արդեն նշվեց, այո, մենք պիտի շատ արագ ու գործնական քայլեր կատարենք թերությունները շտկելու եւ առաջ շարժվելու համար։ Պան Պապիկյան, հիմա մենք կարող ենք ասել, որ կամ եթե ոչ հիմա, որ օգոստոսի 1-ից մենք փաստացի զինված ուժերում կունենանք զինծառայողներ, որոնց աշխատավարձը կրկնապատկվել է։ Այո, պարոն վարչապետ, որովհետև մենք ունենք տարբեր սանդղակներ ատեստավորման, դուք գիտեք, որ կա բավարար նշածող, կա լավ եւ կա գերազանց։ Այսինքն մենք արդեն իսկ ունենք զինծառայողներ, ովքեր հաղթահարել են գերազանցի նշածողը, նրանց պարագայում ոչ միայն կրկնակի, այլև կրկնակից ավելի է աշխատավարձը բարձրացել։ Այսինքն կառավարությունը ըստ էության ստեղծել է այդ հնարավորությունը, եւ ամեն ինչ կախված է պատրաստվածության մակարդակից։